Մեր լայվը անջատենք։ Իսկ եթե խլեշների հոսքը չդադարի։ Կառավարության նիստը շատ ուրախ անցավ։ Բարև ձեզ, եթերում Արմ Կոմեդին է, շնորհավոր գոհաբանության օրը, եթե դուք ամերիկացի եք կամ հայ եք, բայց այնքան թիթիզեք, որ Thanksgiving եք նշում։ Իսկ եթե ուզում եք Thanksgiving-ի հայեցի տարբերակին միանալ, ապա կարող եք միանալ մեր Patreon-ին եւ շնորհակալություն գոհունակություն հայտնել Տիրոջը, որ ձեր կյանքում կանգնենք եւ արդեն 1148 հաղորդումա Մատաղ ենք անում մեր նյարդերը, հանուն ձեր նյարդերի։ Իսկ մեզ արդեն գոհաբանություն է հայտնել GTB Holdings-ը, մեր գլխավոր գործընկերը, մենք էլ ի պատասխան շատ գոհ շնորհակալ ենք իրանցից։ Դե հարմար տեղավորվեք, գնացինք։ Մեր սիրելի Էլբակյան կրթահամալիրում մեկնարկում է ռոբոտաշինության դասընթացը, որի առաջին դասը անվճար է, նենց որ համեցեք, զգացեք էդ ինչա։ Դա կլինի նոյեմբերի 30-ին, իսկ մինչ այդ քննիչները շարունակում են քրքրել Էլբակյան կրթահամալիրի դասախոսներին։ Տեխնիկան ինչ վիճակում է։ Աչքերիս մեջ նայեք։ Բոլոր անհրաժեշտ համակարգիչներով եւ տեխնիկայով ապահովում ենք։ Անուններ։ Ինչ պետք են անուններ։ Web ծրագրավորում, graphic design, UI UX design, Python, ռոբոտաշինություն։ Ու ի՞նչ են անելու այդքան գիտելիքի հետ ուսանողները։ Աշխատելու են։ Իսկ արտասահմանից ուսանողներ կարող են մասնակցել։ Ունենք նաեւ on-line դասընթացներ արտերկրում բնակվող մեր ուսանողների համար հայերեն, անգլերեն եւ ռուսերեն լեզուներով։ Հասցեներ։ Rafu 19, Svajan 32, Sebastian 37։ Եվ այսպես Երևանի քաղաքապետարան ավականին այդպես էլ չկարողացավ պահել արգիշտի արքայի միակ խնդրանքը՝ միմյանց խլեշով չքրֆել նիստի ժամանակ։ Բայց եկեք գլուխ հանենք այս գիլդիմից։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ ընդդիմադիր Մայր Հայաստան խմբակցության ղեկավար Մանուկ Սուքյասյանը բողոքեց, որ կան չզեկուցվող հարցեր։ Իրոք կան։ Իսկ այն մյուս ընդդիմությունը, մի քիչ ավելի տենց Նիկոլամետ ընդդիմությունը հանեց իր ցանը հրետանին, որը նենց ստացվեց, որ շատ լավ հիշողություն ուներ։ Մտածում էի, որ Մանուկին եմ պատասխանում կամ ասելիք ունեմ. Արմատի Մանուկին, Հակի, Առաքելության Մանուկին, Բարգավաճ Հայաստանի Մանուկին, թվային այսպես շատ են, հա, բոլորը չթվարկեմ, թե Հանրապետություն եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունների դռների դիմաց հացի փոխարեն պաշտոն պաշտոնի հերթ կանգնած քաղաքական մուրացկանի կերպարով Մանուկին, որ մեկին ասեմ, ասելիքս չգիտեմ, ինչևէ, եւ այս բոլոր մանուկներին ինչ որ բան հուշում ա, որ շատ թեժ ալնելու, որտեղ եթե այսքան մանուկ հավաքվում են միտեղ, մի շատ մեծահասակ բան կարող է ստացվի։ Այո, առաջինը նյարդերի զոհ գնաց Մայր Հայաստանի նախկինում երկիր ծիրանի ներկայացուցիչը, ում հիշացվեց, կարելի ասել նույնիսկ սենց դեմքին ճպցվեց, որ իրանք կեղտաջրեր էին բերել տարոնի ժամանակ։ Կարոնի Հայաստանի թագուհի, դուք հետո կխոսեք։ Հորդորում եմ տղամարդկություն ունենալ եւ պատվով կրել Երևանի քաղաքականու մանդատը։ Ինչպես իհարկե միաթ բոլոր միկրոֆոնները անջատեն։ Հետո միացավ Woman Tik-ին Հայրապետյան եւ ինչ եղավ հետո, շատ ուզիչ էր, որովհետև երբ Անի Խաչատրյանը վերադառնում էր իր սեղանին, պարզվեց, որ Սոնա Աղեկյանի սեղանին ինչ որ մեկը չարաբաստիկ նենք զուգատիպությամբ ինչ որ մեկը ջուր էր դրել։ Այսպես ջուրը դրել է սեղանին։ Բայց ի՞նչ անել այդ կնիկը։ Մեր բոլոր միկրոֆոնները անջատեն։ Մեր լայվը անջատեն, պարոն Խաչատրյան։ Մեր լայվը անջատեն։ Ու լայվը անջատվեց։ Բայց բարեբախտաբար հրապարակի լայվը ոչ ոք չկարողացավ անջատել։ Կամ դժբախտաբար։ Մարդը սուտանը սիրում է,
ավականու բացունել արեցինք։ Ես ճիշտ հասկացա, որ սերականորեն քրֆեց այն ամենը, ինչ դիմացինը այս աշխարհում լավ է համար, որ արժե համակարգը քրֆվեց։ Այո, լայվի անջատումից հետո լայվի լավը ոնց որ հիշատակվեց եւ հայհոյվեց, բայց ախր ով կարող էր սերականորեն քրֆել, չէ՞ որ կանայք կային դալիճում, ով կարող էր քրֆել։ Ես սերական բնույթը հայհոյանք հնչեցրել եմ, երբ ինձ սերական բնույթը հայհոյանք են հնչեցրել։ Ախր սերական գործողությունների սպառնալիք պարունակող քֆուրների համար կա համապատասխան այլ ուժեր։ Դոգը։ Դա, բայց զուգադիպությամբ դոգի կուսակցությունը ամենակուլտուրականը գտնվեց։ Մի հրաշք։ Նո չեր եկել այդ օրը, լինենք անկեղծ, բայց մեկ ամենակուլտուրականը։ Պարզվեց, երեք տեղի ունեցած նանակնկալ էր հանրային ձայնի համար, որի փաստացի ղեկավար Վարդան Ղուկասյանը հայտնի է թունդ հայհոյախոսությամբ։ Անգամ Վարդան Ղուկասյանը նման հայհոյանքներ չի օգտագործում, ինչպես կարող է կինը իրեն թույլ տալ ավականի նիստերի ընթացքում նման հայհոյանք կիրառել, Վարդան Ղուկասյանը շոկի մեջ է, Զվիզդա շոկ է։ Զվիզդա շոկ է, Մսյո Ղուկասյանը չի կարող տեղավորել իր գլխի մեջ ոնց կարող է հայ մարդու շուրթերից հնչել բազմահարկ, բալկոնը առաջտված մի հատ քֆուր, ու այդ քֆուրը ինքը չանի։ Հարգելիներս, կեսարինը կեսարին, իսկ աստծոն աստծոն։ Իսկ եթե խլեշների հոսքը չդադարի, եթե մենք բոլորով այստեղ խնդիրներ չենք կարողանալու լուծել, վստահաբար այս ավականո ինստիտուտը, այո, միգուցե կարելի է ցրել եւ գնալ նոր ընտրությունների։ Մենք նոր ընտրություններից չենք վախենում։ Ահան, այդ էի գուզում, այն ուրարտացի զինվորներին երթնակալությունից հետո հազիվ ճամփել էինք 9-րդ դարը ՄԹԱ, բայց հիմա նորից ամեն ինչ չէ, նորից երթնակալություն, այս անգամ գան, ասենք ուրարտական ֆալոսներով, լավ կլնի, հա, գող կլնեք։ Լավ, այդ ընթացքում դրական մոտիվացնող լուրեր ունենք Snoop Dogg-ից։ Ա Մյուս սիրված դոգ, երկրորդ սիրված դոգը, ինչ գալիս է վերջը, հա, ոնց որ… Չէ, ավելի շատ ոնց որ իր անձնականից է, էլի տենց, հա… Snoop Dogg-ը օֆիցիալ հայտարարել է, բայց մինչև հայտարարելը ուզում եմ բոլոր նրանց, ովքեր ին վրա խնդում էին իմ ասասներին, հիմա ուշադիր լսեք, որ Աստված ինչքան ռեալ է ու իրական է մեր կենդանի գանց Հիսուս Քրիստոսին, ամեն փառքը Հիսուսին։ Աստված ոնց որ ժպտաց Snoop Dogg-ի դեմքին։ Ճիշտ է, շատ անսպասելի պահապան հեշտակ TikTok-երի կողմից էր ժպտած, բայց աստողիները անքննելի են, ժողովուրդ։ Այսօր մարդիկ կան ինձ նամակներն են ուղարկում ու ասում են թու լավա, Էրիկ ջան, աղոթքները տեղը հասե։ Snoop Dogg-ը օֆիցիալ հայտարարել է, որ էլ կյանքում չի ծխելու։ Չի ծխելու, Աստծո խոսքը սրտին կպելա, աղոթքները տեղ հասելա։ Հիսուսը հայ TikToker-ի միջոցով բժշկելա Snoop Dogg-ին։ Եթե այդպես ուրախալի լսում ա մեր TikToker-ը ինչ ասում, կարող ա խնդրենք մի երկու բան էլ Արցախի համար աղոթի, կարող ա մի բան դզվի։ Ոչ, ցավոք սրտի թութուն մասնագիտացած է միայն Snoop Dogg-ի խնդիրները ներանձնական լուծելու վրա, իսկ այդ ընթացքում տեղի ունեցավ Hap Knist-ը, որտեղ չկար Հայաստանը եւ բոլորը կարոտով հիշում էին Հայաստանին։ Մենք չենք թաքցնի, քննարկել ենք նաեւ իրավիճակը Կովկասում եւ Հապկ անդամներից մեկի որոշակի դժգոհությունը։ Կոնկրետ որ անդամի դժգոհությունը մենք այդպես էլ չենք իմանա։ Չնայած դա Հայաստանն է։ Չնայած դա մենք ենք։ Մենք միասնական եզրահանգման ենք եկել, որ խնդիրներ միշտ եղել են կան ու կլինեն, սակայն դրանք պետք է լուծվեն բանակցությունների սեղանի շուրջ, այլ ոչ թե դեմարշներ արվեն առանց պատճառի։ Նոսաշ, նո յանտվեք, էլի ասում ենք, չենք սիրում, էլ ոնց բացատրենք։ Я вас любил, любовь ещё быть может, в душе моей угасла не совсем. Նշել է Փաշինյանը իր բաց նամակում ուղված Հապկին։ Но пусть она вас больше не тревожит, Авелелена, դեռ всё, Романа кончил. Չէ, բայց Հապկից դուրս չենք գալիս։ Չէ, թեթև առանց թփրտալու լրված ենք մեջը։ Ու ոչ միայն Փաշինյանը։ Ինչ պետքա գնանք քննարկենք։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը երեկ հայտնել էր, որ ինքն էլ չի մասնակցելու Հապկի շրջանակներում դեկտեմբերին նախատեսված միջոցառմանը։ Հայկական կողմի բացատրությունը նույնն է. Մոսկվայի առաջնորդած ռազմական դաշինքը իր պարտավորությունները չի կատարում, բայց Երևանից միաժամանակ վստահեցնում են, որ Հայաստանը դուրս չի գալիս Հապկից։ Ոչ էլ Ալենն է գրում, արա չորով պատժում ենք Ռուսաստանին, մի կոմից են սանկցիաները, մյուս կոմից կի Ալենը չի գնում։ Իսկ որպեսի վերջնական մխկտա Ռուսաստանը, Քերրի Սամվելը, ամերիկան որոշել է Հայաստանին աննախադեպ աջակցություն տրամադրել, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանթա Պաուերը ասեց, որ
4 միլիոն դոլար են տալու Հայաստանին աջակցություն. 4 միլիոն դոլար? Վաու. Իսկ հաջորդ օրը Գերմանիան դրեց ու շատ հիմար վիճակը գցեց Ամերիկային։ Գերմանիան դրամաշնորհների եւ վարկերի տեսքով Հայաստանին կտրամադրի հավելյալ 84.6 միլիոն եվրոյի օժանդակություն։ Ստորագրվել է հայ-գերմանական համագործակցության զարգացման միջկառավարական բանակցությունների արձանագրությունը։ Շախ եւ մատ Ամերիկային անում է Գերմանիան։ 4 միլիոն ամանդա power, power ներ։ Եմաստեր մի փոքր ոնց է խանդի տեսարան ուզվում։ Power bank։ Yeah. Դիմակները պատրված են, Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունն այլևս տեղ չունի Ադրբեջանում։ Այսպես է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևն արձագանքել գործակալության ղեկավար Սամանտա Փաուերի շարունակական աջակցությանը Հայաստանին։ 4 միլիոնի համար պատկերացնում եմ հիմա ոնց են գերմանացիներին լարելու են 64 միլիոն ու ոչ թե դոլար, սատկած դոլարալ եվրոյի համար։ Այդ ընթացքում սև ամպեր են կուտակվում Հայաստանի բարեգործության խորհրդանշի վրա ու խոսքը Քրքորյանի մասին չի։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին պատկանող Աշրքեղ առանձնատունը, որը գտնվում է Աբովյան տանող ճանապարհին, դատախազության թիրախում է։ Այն դատախազությունը համարում է ապօրինի և պահանջում բռնագանձել հօգուտ պետության։ Մարդը նույնիսկ քաղաքականության էջը փակեց քանի անգամ հանգիստ թողեք իրան։ Ուսա դեռ միակ բանը չի, որ իշխանությունները ուզում են քերել բարերար գործարարից։ Գործարար բարերար օգնել։ Գագիկ Ծառուկյանից եւ նրան փոխկապակցված անձանցից բռնագանձել թվով 42 տրանսպորտային միջոց, 8 տրանսպորտային միջոցի ձեռքբերման արժեք մոտ 348 միլիոն դրամ, զիջված պահանջի իրավունքի գումար շուրջ 33 միլիոն դրամ, թվով 79 անշարժ գույք եւ 10 անշարժ գույքի շուկայական արժեք, պլյուս 63 միլիարդ դրամ փոխառություն ու պլյուս էլի լիքը բաներ, մի խոսքով Նիկոլը վիզա դրել, քերել Ծառուկյանից իր ունեցվածքի կես տոկոսը ու դրա համար ոչ մի բան չի խնայում։ Իսկ այն ընթացքում Ծառուկյանի պաշտպանությունը սիրուն սենց հանեց ասեղը ու գմփցրեց այդ մեղադրական փուչիկը։ Ի դեպ, նույն սյուժեում կամ ի ձևակերպում, ըստ որի Գագիկ Ծառուկյանը գործարարությամբ սկսել է զբաղվել 80-ական թվականներին։ Միայն այս միտքը բավական է տեսանյութում ընչեցված մյուս փաստարկների արժանահավատությունը կասկածի տակ դնելու համար։ Իսկ բուն տեսանյութը հանրության ուշադրությունը շեղելու համար էր։ Հիմա իհարկե ոչ մեկս չգիտի չգիտի ինչի վրա է հանրության ուշադրությունը սևեռված երբևէ, եթե հասցնում այն ինչ-որ բաներ սևեռվել, բայց հիմա արդեն այդեղ չի, հիմա ոնց էր հա շեղվում, հիմա օրինակ այսպես բաների վրա է ուշադրությունը։ 23 մեծ ու փոքր հավանակները հարդարված տոնական հակուկապով, փալանով ու զարդարանքով շրջում են աղթալայի նորաստեղ սպերմայում։ Հիմնադիրը Վազգեն Խաչիկյանն ասում է, անուններ չունեն, բայց փոխարենը պաշտոններ ունեն, հասարակ պետից մինչև նախագահ։ Սա մեր նախագահն է, ինքը շուտ է դուրս գալիս և առաջնորդում է բոլորին, ինքը ընտրյալ է և ազատ արդար թափանցիկ ընտրությունների արդյունքում է ընտրվել։ Ով է ընտրել այդ էշին, ոնց պետք է ժողովուրդը գնար ամենաբարձր գորացող էշի ճակատը պաչեր, ոնց։ Դե գիտես ինչ, տակացած էյֆորիայի տակ ժողովուրդը ամեն էշի էլ կարա ընտրի։ Մի խոսքով Խաչիկյանս էշի ֆերմա է բացել, իսկ ինչ օգուտներ կարող են բերել էշերը մեր կյանքում։ Էշի գյուղ, այդ էշի չափ ֆերմա է։ Եթե ասում եմ, որ Կլեոպատրան ամենագեղեցիկ կինն է եղել, իհարկե հայկանանցից հետո, դա շնորհիվ կաթի լոգանքի, բայց դա եղել է ոչ թե պարզ կաթ, այլ եղել է ավանակի կաթից։ Կարևոր ճշտում կին ավանակի կաթից, որովհետև շատ վատա, երբ գտնում ենք տղա էշերին, էշի տղեկին, էլի, այսինքն։ Դե, կարևորը հիշենք, որ էշ մի սատկի գարուն կգա և մեզ չեք լքում, որովհետև երկրորդ մասում պարզելու ենք ինչ են վերադարձ, գիտես ինչ որ բան վերադարձրել են մեզ, դա պարզելու ենք երկրորդ մասում, եւ երկրորդ մասում իմ սեփական լրագրողական հետաքննությունը ես պարզել եմ, այն որ ասում են ծակերը փակել են, արդյոք փակել են թե չէ։ Պատկերացրեք, երկրում անջատվում է հոսանքը, գազը, տաք ջուրը, բայց ձեր կյանքում ոչ մի բան չի փոխվում, որովհետև դուք ունեք արևային կայան, ջերմային պոմպ, կուտակիչ մարտկոց, ջրատաքացուցիչ և էլեկտրամոբիլ։ Հենց հիմա դուք կարող եք ձեր տունը դարձնել անվտանգ և անկախ ցանկացած էներգետիկ վայրի վերումներից։
Սկսեք արևային կայանից։ Ամբողջական շղթանի դեպ կարող եք ապահովել Շտիգեն ընկերությունների խմբի հետ սկսած արևային սարքերից մինչև էլեկտրամոբիլ։ Հաջորդիվ մենք կպատմենք մյուս տեխնոլոգիաների մասին։ Այս շաբաթ կառավարության նիստը շատ ուրախ անցավ։ Ես նույնիսկ ասեի շախով շուխով։ Հատված միջ գերատեսչական տաշի տուշից։ Ես մեկ ձերբակալեց եմ կպալանավոր է, ես եվավ, ես եվավ, ես եվավ, եվ այդ ինվորմացան սեց կուտապվել է, բայց այդ ինվորմացան չէ, ասինքան հաջոր Okay, գուցե սա մոնտաժային չափազանցություն էր։ Հա, որտեվ իրականությունը շատ ավելի հորրի է։ Հիշում եք հայտնի հայտարարությունը, որ Հայաստանում համակարգված կոռուպցիա այլևս չկա։ Ես կարող եմ վերահաստատել, ուրախ եմ եւ հպարտ արձանագրելու համար, որ այո, Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա, բայց սա չի նշանակում, թե Հայաստանի Հանրապետությունում չկան կոռուպցիոն երևույթներ։ Դե, ոնց որ թե Փաշինյանը վերանայեց ռետրոյոթ Նիկոլի մոտեցումը այս հարցին։ Աննշան, թեթևակի, մի փուճուր, ցենց ամբողջությամբ։ Ես չեմ համարում, որ Հայաստանում այսօր հակակոռուպցիոն պայքարը պատշաճ մակարդակի վրա է։ Կաշարք են վերցնում, ով որդե պատահի։ Այս հայտարարությանը չդիմացավ անգամ հենց բուն կառավարության շենքը, որը զբոյ տվեց։ Ոնց կարա շենքը զբոյ տա։ Որտեղ որ ամեն անգամ, երբ Նիկոլը ռետրո Նիկոլին սխալ է հանում, անգամ կառավարության շենքը, անգամ այդ շվեյցարական պանրի վերածված թամանյանական կերտվածքը զկրտում է հուզմունքից։ Պիտի ընդգծեմ, որ սա այն է, ինչի մասին է նոր պարոն Սանոսյան ձեզ ասում էի։ Մենք այս թեմային, այսօր էլ եմ այս թեմայով խոսակցություն ունեցել աշխատակազմի ղեկավարի հետ։ Սանոսյանը շենքի լիազորն է։ Չէ, Սանոսյանը ուղղակի երբ մոռացել է կոմունալները մուծի, դրա համար սենց ալնում։ Բայց չմոռանանք, ինչի համար ենք հավաքվել։ Կոռուպցիա կա փաստորեն։ Նույնքան ասում էր համակարգային կոռուպցիա չի լինելու, իսկ սենց իմպրովիզ, սպոնտան ինքնաբուխ հայլ կարա լինի։ Լավ, լսենք, տեսնենք ինչ ասում հակակոռուպցիոն մարմնի ղեկավարը։ Արա, մեկ է Սանոսյանին ոնց ասենք, որ ջրի մարդը մեռավ ջրաչափի նկարները ուզելով։ Հա, էլի մեկ-մեկ բացեք էլ այդ Viber-ը։ Ձերբակալվել են Արտաշատի տարածքային կենտրոնի 3 պաշտոնյաներ եւ 6 կաշառք տվող անձինք։ Գյումրու գրանցման քննական բաժանմունքի տեսուչը միջնորդը վարորդական վկայական ստանալու համար կաշառք տված 16 անձինք, ընդհանուր առմամբ 28 դրվագ կաշառքով վարորդական վկայականներ տալու դեպքով։ Մի քանի օր առաջ ձերբակալվել էին կենտրոնի թաղապետարանի, կոմունալ բաժնի պետը, նույն բաժնի տեսուչը, երկու դեպքով 1,700,000 դրամ կաշառք։ Բայց ոնց որ լավ էլ համակարգված է, այնց հավեսով գծած, յուղած, ստյունինգած ու կանվեյերի վրա դրած։ Մի տեսակ ավելի համակարգված, քան էս քաղաքի տրանսպորտ առավոտվա ժամերին։ Մենք 2018 թվից եկել ենք, ասել ենք, տեսեք, ես մեկի դեմ գործ հարուցվեց, այն մեկի դեմ գործ հարուցվեց, ես մեկը ձերբակալվեց, այն մեկը կալանավորվեց, ես եղավ, ես եղավ, ես եղավ, եւ այդ ինֆորմացիան սենց կուտակվել է։ Բայց այդ ինֆորմացիան չի փոխվում։ Այսինքն հաջորդ փուլ չի մտնում։ Արդյունք չկա, որովհետեւ չկա դատավճիռ։ Այս հարցում լրիվ համաձայն եմ Նիկոլի հետ։ Օրտոսանելուց ավելի տարօրինական չէ։ Հա, անսովոր է, չէ։ Այո, օրինակ Երևան Զախարյանին դատում են, բայց մեր խնդրակով իհարկե, բայց արդյունք չկա ու չկա։ Բայց այդ հարցում կա ռեկորդակիր, որը գերազանցել է անգամ Երևան Զախարյանին։ Քրական գործեր կան, որոնք դեռևս հատուկ քնչական ծառայության ժամանակ են կուղարկել դատարան։ Վերջին տարիներին ենք ուղարկել եւ դատական նիստերը տեղ են ունենում ամիսը 1 կամ 2 ամիսը, 3 ամիսը 1 բարբերականությամբ, նույնիսկ քրեական գործ կա, հիմա կոնկրետ գործի մասին չխոսեմ, որ անցած տարվա փետրվարից հետո նիստ չի տեղի ունեցել, այս տարվա փետրվարից հետո նիստ տեղի ունեցել, շատ լուրջ քրեական գործ։ Դե հիմա կներեք, գնացեք մեկին ապացուցեք, որ դա իմ դաբրոյով չի եղել։ Դե բանը, ախ շատ հորի եք դատում փաստորեն, տեսականորեն կարա մեղադրյալը դատավորը ու մեղադրող դատախազը տենց պայմանավորվեն ու դախազ ձգեն այդ գործը։
Տեսականորեն, հա, բայց Բուրկինա Ֆասոյում կամ Սոմալիում ժողովրդավարության motherfucking bastion-ում տենց բան ոնց կարա լինի։ Մենք ունենք գործեր, որոնցով դատավորը նիստ է նշանակում շաբաթը 1 կամ 10 օրը 1։ Փողերի լվացման կոռուպցիոն գործեր են, եւ մենք շատ ինտենսիվ ձևաչափով արդեն ուղենիշային գնում ենք դեպի վերդիկտ։ Նույնիսկ մինչև տարեվերջ, բայց մենք օրինակ 3 լրատվականներից մեկը ռեպորտաժ էր պատրաստել շատ մանրամասն, թե ինչպես դեռ 1 տարի առաջ մենք բովանդակային վերջին նիստը պիտի անենք գործով, 1 տարի է ինչ որ ձևական հարցադրումների մեջ ենք, գնում ենք նիստին, 10 րոպե հետո նիստն ավարտվում է եւ վերադառնում ենք։ Գլխավոր դատախազը չարչարվում է, աշխատում է, բայց արդյունք չկա։ Առաջանում է հարց. ով է մեղավոր, ով։ Դու կարծում ես 5 տարի անց կգտնվի ինչ որ մարդ, որ կասի նախկիններն են մեղավոր։ Ես վստահ եմ դրան, նույնիսկ մարդ, ով շատ սերտ կապեր ունի հենց այդ նախկինների հետ, հրաժարվում եմ հավատալ։ Մեզ հասել է ժառանգություն խայտարակ վիճակում գտնվող արդարադատական համակարգ, եւ ես կարող եմ ասել, որ այս տարվա վերջին է, որ կառավարությունը միայն կարողանում է ասել, որ ամեն ինչ արել է եւ արդեն գնդակը մեր իրավապահների եւ դատարանների դաշտում է։ Նախկիններն են մեղավոր, այո, ասեց Միքայել Մինասյանի եղբայրը։ Փոխարեն դատական համակարգը ոտքի կանգնացնեն, Մոնտե Կարլոյում միլիարդներով խաղադրույքներ են դնում։ Բայց ինչ պետք է լինի, ի՞նչ Մոնտե Կարլո հիշեցի, Բադեն-Բադեն չէր։ Ու չգիտեմ, իմ մոտ Մոնտե Կարլոն է տպավորվել։ Հասենք ինչ որ մարդիկ հավերժ քաղաքից չբացակայելու ստորագրություն ունեն, հələ պետք է լինի ինչ որ պատճառներով, միջնորդություններով քաղաքից է կբացակային, Մոնտե Կարլոյել կգնան, մնացած տեղերն էլ կգնան, եւ քիչ չի Երևանի սրճարանում կհանդիպեն մարդիկ իրանց, հələ ուրիշներն էլ Սփյուռքը եւ այլն Մոնտե Կարլոներում կնկարի ռեստորաններում կգցի սոցիալական ցանցեր։ Հո Երևան Զախարյանին չի ակնարկում։ Չէ, լավ, Երևան Զախարյանը Մոնտե Կարլո չի գնա հասնի։ Մեծ մարդ արդեն։ Իսկ իր օրոք այգիներում բուսնած տարօրինակ հանգամանքներում որևէ սրճարան շատ հանգիստ կարա գնա։ Այ մարդ, երի թող սուրճ խմի, մենք հո դեմ չենք ուղակի դատավճրից հետո։ Բանտում, բայց գումես Նիկոլի ֆիքսացիան Մոնտե Կարլոյի վրա դեռ հայկական ժամանակներից։ Կոնկրետ քանի հոգու Մոնտե Կարլո գնալն է ապացուցվել, ինչ ինքը 5 տարի ա վարչապետ է։ Արա դե Մոնտե Կարլոն լավ է ուղակի հնչում։ Իսկ վաբշե եթե Մոնտե Կարլո ու Սաշիկ բարերը մի նախադասության մեջ տեղավորվի, վաբշե кайֆ բան կարա ստացվի։ Սաշիկ, Մոնտե Կարլո արագաչապ թալան ժողովուրդ։ Բայց այդ ամենի քաղաքական պատասխանատվությունը ո՞վ է կրում, կներեք։ Մենք ենք կրում։ Կառավարությունն է կրում, այն մարդիկ են կրում, ովքեր նախընտրական կարգախոսներով գնացել են գյուղ-գյուղ, քաղաք-քաղաք, ասել, «Էս ենք անելու, չագուճ են վերցրել, չգիտեմ, ինչ են վերցրել, էս են արել, են արել»։ Հիմա պատասխանը մենք պիտի տանք։ Շինել եք հոստացել, եթե ավելի ճշգրիտ լինենք, կարծեմ նույնիսկ այդ չագուճով, բայց ես մասը վստահ չեմ։ Դենես չէ, որ ոչ մի բան չեն վերադարձնում։ Օրինակ, հին ու բարի Golden Palace-ը, որ վերցեցին ու ցենց շփրտեցին, ցենց ժողովրդին, հա։ Golden Palace-ը ավելի շատ նորահայտ գործարար Նարեկ Նաուբանդյանին տվեցին ինչ որ շատ թույն պայմաններով։ Իդե քանի տարի կարելի է այս մարդուն ասել նորահայտ գործարար։ Իսկ նա մի 4-5 տարի կարելի է։ Իսկ այդ ընթացքում եւս մեկ հստակ բան վերադարձեցին մեզ եւ Ավետիս հայտնեց գլխավոր դատախազը։ Հայաստանի Հանրապետությանն է վերադարձվել Աբովյան 3 հասցեում գտնվող եւ հանրությանն առավել հայտնի Աոքսի շենք։ Վերջ, հիմա այդ արդեն մերն է։ Դնա հիմա այդ են մոխրագույն փուլն է, երբ արդեն ընդեղից վերցվել է, բայց դեռ չի տրվել Նարեկ Նալբանդյանին ինչ որ շատ ֆանտաստիկ պայմաններով։ Ես ողջամիտ շրջանակներում ոգևորված եմ։ Հիմա նորմալ ոգևորվի, որտեվ անտառներա, որ վերադարձվում են մեզ։ Մեկը վերաբերում է Ծաղկաձորի անտառների 5500 քառակուսի մետրին, որոնց նկատմամբ սեփականության իրավունքը արդեն պատկանում է Հայաստանի Հանրապետությանը։ Թույն, թույն, իհարկե շատ кайֆ կլներ, որ երբ որ մի ձեռքը մի բան Ծաղկաձորում մի անտառ վերադարձնում է մեզ, մյուս ձեռքը չթույլատրի այդտեղ շինարարություն, մի շենքի, որի բնակչությունը գերազ
մեծացումը վաբշե սախ ցախկաձորի բնակչությունը 3 անգամ, բայց դե հիմա այդ շենքի նախաձեռնողներից մեկը Ալենի երեխու խավորն էր, ոնց կարա ինչ։ Տեսա ինչ լավ էր ողջամտորեն ոգևորվել։ Դու գիտես։ Օրենքի շրջանակներում։ Լավ, մի ակնթարթ էլի վերջում վերադառնանք քաղաքապետարան, որտեղ նորից ասվեց մի բան, որը մեղմ ասած խնդիրներ ունի իրականության հետ։ Մենք նախատեսել ենք թվով ավելի քիչ միջամտություն, մասնավորապես մետաղական կոնստրուկցիաների կիրառման միջոցով, որի վրա սարքավորումները կամրացվեն, ինչը կենթադրելի ավելի քիչ միջամտություն, այսինքն ավելի քիչ մանցքեր, որոնք ինչպես եւ անցած տարի, փակվել են, այս տարի նույնպես նախագծի իրականացումից հետո կփակվեն։ Այդ փակված անցքերը, որը անձամբ ես գնացի տեսա իմ վատ տեսողությամբ, կարողա դա կառավարության շենքը չէր, կարողա Մալացիան էր։ Չէ, այդքան վատ չի իմ տեսողությունը։ Շմեկ, որ ասում էին, բոլոր ծակերը փակել են, ես ու ծակերը կառավարության շենքի վրա, այսօր, մի տարի առաջ չի ցանկանում։ Հատե կարողա ցեցն է գերել։ Սրանք բարեկամներ Շրյոդինգերի ծակերն են, փող քաղաքապետը ու մեկ անձից գնումներով ընտրված կապարանը ասում են, չկան այդ ծակերը, բայց այդ ամտեր անձեն աչկերը սենց ոնց որ ամեն անգամ տեսնում են։ Մենք դա կպարզենք, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Շնորհավոր ԱՕՔՍ և նոր դատական հայցեր։ Եվ այսպես բարեկամներ մոտենում է ամանորը, իսկ դա նշանակում է, որ արդեն պետք է պատրաստվել, պետք է պատվերներ անել, որպիսի հաղթեք տարվա ամենասպասված մրցույթում։ Այն է, ում սեղաններ ամենահիշվածը, ամենահամեղը և ամենազարմացնողը։ Մեր գործընկեր իմ պաստայի շնորհիվ դուք կկարողանաք ձեր հյուրերի պորտը տեղը դնել, որտեվ ինքնավստահագույն դեմքով դուք կասեք, կոտլետից փորձեք, տրյուֆելովա, բլինչիկից կերակ, տրյուֆելովա։ Ու երբ ձեր հյուրերը ասեն, որ այսօր արդեն 4 տեղ բլինչիկ կերել ենք, կարող եք Ջենիֆեր Լոպեսը ինքնավստահությամբ ասել, իսկ Կորդոն Բլու կերել եք։ Մի խոսքով, իշլի, շնիցել և իհարկե գեղեցկուհի բուդը, ամեն ինչը կարող եք արդեն նախորոք պատվիրել։ Այսքանն էր այսօր Arm Comedy-ն։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Ես մի քանի հարց ունեմ բժշկական համասարանի բարի համբավին։ Ամեն դեպքում ես ստուգելու եմ նստարանների տակ, մի ծիծաղեք։ Ես ստուգելու եմ նստարանների տակ եւ փնտրելու եմ բժշկական համասարանի բարի համբավը, որովհետեւ այն մեղադրանքը, ինչ առաջադրվել է Արմենին, դեր ծիծաղում եմ, չեմ միասին կփնտրեմ։ Այո, եկեք մենք միասին փնտրենք բժշկական համասարանի բարի համբավը, որովհետեւ դուր ես պահեմ զառաջան դու շատ ափի։ Մարդիկ բողոքում են կոմենտներում, որ գովազդը շատ է Սերգեյ։ Գովազդը Սանարեք, գովազդը շատ է, բանարեք, գովազդը։ Բայց հասկացեք, որ մենք էլ ես մի երկու ամիսն ենք տենց գովազդը շատ անում, հետո հունվարից գալիս է տենց ամայի ժամանակաշրջան, ենց որ ես դեկտեմբերն ամնացել, ժողովուրդ։ Ինչ ես առաջարկում մարդկանց, դիմանալ, ու համ էլ լավ բաներ ենք գովազդում, մեջտեղ միշտ պրոմոկոդ բան, տենց լավ շահավետ բաներ ենք տալիս, տենց որ դիմացեք հայր։ Հավանեցիք մեր Arm Comedy-ին, դե ուրեմն միացեք Patreon-ին։ Ու այսուհետ ամեն անգամ, երբ պատահական մենք փողոցում կհանդիպենք, ես կասեմ, «Էս բուրձալ, էս գնում, լավ պարապոտ տեսք ունես»։